Երեք երգիչ Գևորգ Մկրտչյանը Instagram-յան իր էջի story բաժնում հայտնել էր, որ հունիսի 1-ը շատ կարևոր օր է իր համար, եւ հետևորդներին հարցրել էր, թե արդյոք նրանք կարողանան կռահել, թե ինչու։ Ավելի ուշ երգիչը լուսանկար էր հրապարակել, հայտնելով, որ օրեղբայր է դարձել։ Ծնվեց Իգորս, հոպար դարձա երրորդ անգամ, եւ պապայիս անունը շարունակություն ունեցավ եւ Մկրտչյան ազգանունը, գրել էր Գևորգը։ Նշենք, որ Գևորգ Մկրտչյանը կարճ ժամանակում մեծ հայտնիություն ձեռք բերեց։ Գևորգն առանձնանում է իր ստացված ծրագրերով, այժմ նա ներկայանում է նաեւ որպես դերասան։ Զուգահեռաբար Գևորգը շատ ակտիվ է սոցիալական ցանցի իր էջերում։ Վերջերս Գևորգը ցույց էր տվել, թե ինչ շքեղ մեքենա է նվիրում մայրիկին։ Իր հարցազրույցներից մեկում երգիչը նշում է, որ մայրը կարևոր դեր է խաղում իր հաջողության մեջ։ Հավելենք, որ երգիչը հաճախ է խոսում մայրիկի մասին, ասելով, որ իր ճանապարհին նա մեծ դեր է ունեցել։ Մեր թիվին շնորհավորում է Գևորգին օրեղբայր դառնալու կապակցությամբ։